Ես հենց հիմա գտնվում եմ Երևանի պետական համալսարանի բանասիրության ֆակուլտետում։ Ինչպես տեսնում եք, բոլոր լսարանները դատարկ են։ Այս ամբողջ հարկում ընդամենը 3 լսարանում դաս կա։ Հիմնականում այն դասախոսներն են, ովքեր դուրը փակեցին ցուցարար ուսանողների առաջ։ Այս դասախոսներին պարգևատրությունը հասնում։ Քանի հոգի ձեր խմբում։ Հա, շատ լավ։ Դուք պատմության դասախոս եք, կներեք։ Իսկ ասեք ինչ։ Ոչ մի բան, ուղղակի ցույց ենք տալիս, որ ֆակուլտետում դաս չկա, ովքեր որ դաս են անում, պարգևատրություն եք ստանալու։ Ինչ եք անելու։ Ովքեր դաս են անում, պարգևատրություն են ստանալու։ Դաս չկա։ Շատ լավ։ Ռողովուրդ ջան։ Ճիշտ ասած, ես շատ կուզենայի, որ իմ խումբը այստեղ լիներ։ Որովհետև ակցիա է ուզում կազմակերպել, ափսոս չստացվեց, իմ ուսանողները ինձանից առաջ են ընկել։ Այսինքն ու հենց հիմա ուզում եմ կոչանել իմ այն գործընկերներին, ովքեր միջանցներում ինձ հետ համամիտ են, միջանցներում խոսելու ժամանակը վաղուց անցել է, դուրս եկեք, միացեք ձեր ուսանողներին։ Իսկ այն դասախոսները, ովքեր իրենց էջերում կիսում են Արտյոմ Չիբուխչյան, Պետրոս Ղազարյան, ցիտատներն մեջ բերում Վահագն Խոզյանից, իրանք լավ պարգևավճար կստանան, կարծում եմ։ Առայժմ այսքանը, կարծում եմ այսօր էլի եմ ստիպած լինելու ուղիղ եթեր մտնելու։